Կարունն արդեն մոտ է, սակայն մարզկենտրոնի շուկայում գներն այնքան էլ ցածր չեն։ Վաճառողներից ոմանք դժգոհում են առևտրի պասիվությունից, չնայած որ նրանց կարծիքով գները հարմար են բոլորին։ Տաղավարներում առատություն է, սակայն գնողականությունը ցածր է, գնային կտրուկ փոփոխություններ չեն եղել։ Նույնիսկ անցած տարիների համեմատ բավականին մատչելի են մրգերը, նշում են վաճառողները։ Ամենահաճախ վաճառվող միրգը, ինչպես ամեն տարի, այս տարի ևս խնձորն է։ Դե մի մոտ սաղ նույն գներն է մնացել, ճանիդ մերնեմ։ Սաղ էժանացել է, ժողովրդն էլ նորմալ առնում, հա։ Համայա նույնն է մնացել, սիրուն ջան։ Չնայած թվացյալ ցածր գներին, գնորդների տրամադրվածությունն այլ է։ Չկա աշխատանք, չկա գումար, ինչ կարևոր է, թե շուկայում ինչ գներ են։ Հատկապես նոր տարվա գնումներից հետո այս շուկայական վիճակը խայտառակություն է։ Մարդիկ համարյա թե կարելի ասել սնանք վիճակում են, ապրելու էլ ոչ մի միջոց չունեն։ Դե վաճառողները երևի թե նրանք էլ են նույն տնից չեն, բայց դե բոլորը նույն հալից են էլի։ 1300 դրամ է կարմիր բազուկը, դա մոտել էլ մալականի կաղամբը դրած 500 դրամ է։ Հիմա ամենակարևորի մասին նախորդին, Վանաձորի շուկաներից մեկից գնվել է նուրը, որը պարզվում է ներկված է եղել կարմիր գույնով։ Սա իհարկե հասկանալի է, մրգի տեսքն առավել գեղեցիկ դարձնելու նպատակ է հետապնդել, բայց տարօրինակ է, որ համապատասխան կառույցների աչքից վրիպում են նման վտանգավոր երևույթները։ Նախ անհրաժեշտ է հասկանալ, ինչ ներկ է օգտագործվել, ի վերջո այդ ներկը կարող է և թունավոր լինել, հետո պետք է հասկանալ, ի վերջո ով է պատասխանատու նման երևույթները կանխելու համար։ Փաստն այն է, որ այս կերպ հաճախորդին խաբում են և նաև վտանգում նրա առողջությունը։ Մոլորակ լրատվականն իր խոսքն ուղղում է առաջին հերթին վաճառողներին, հետո նաև գնորդներին։ Հորդորում ենք, նուր գնելուց առաջ խոնավանձորոցիկով փորձեք մաքրել այն, միանգամից պարզ կդառնա այն ներկված է թե ոչ։ Ի վերջո անհրաժեշտ է բացահայտել նման խայտառակ ճանապարհով հաճախորդներին գրավողներին և ենթարկել պատասխանատվության։ Հույս ենք հայտնում, որ այդպես էլ կլինի, իսկ մինչ այդ հիշեցնում ենք, նուր գնելուց առաջ դրա ներկված լինել չլինելը կարելի է պարզել խոնավանձորոցիկով։ Անի Հարությունյան, Արեն Ավագյան, Մոլորակ։